Մի ժամանակ ինձ որ փողոցում տեսնում էին, մատով ցույց էին տալի, ասում էին՝ «Նայ, նայ, բանը»։ Հետո այդ բանը դարավ ռեկլամի տղեն։ Հետո այդ բաներն ու ռեկլամները մոռացան, սկսեցին սերիալի կերպարների անուններով դիմել։ Հիմա այս վիդեոգործներից հետո շատ հաճախ ասում են՝ «Նայ, Հովանեսը, Դավիթը»։ Վստահ չեն էլի Դավթյանին են տեսել թե Հովանեսյանին, բայց ամենաշատ պատահած ռեպլիկները են, որ ասում են՝ «Ախպեր, ես քո գործն է գործի»։ Իսկականից հեչ գործ չի։ Ամառ ձմեռ, գիշեր ցերեկ, առավոտից իրիգուն աշխատում ենք, ձեզ համար հումորային վիդեո հոլովակներ ենք պատրաստում, բայց մեկը չկա մոտենա մի օր ասի՝ «Հովանես ջան, մեղք ես, գնա միտեղ մի քիչ հանգստացի, հալի արի, ման արի, հետ արի»։ Դե չեն ասում, ոչինչ, ես ինքս ինձ մի փոքր արձակուրդ եմ հայտարարում, գնամ ԱՄՆ ու հետ գամ։ Այդ ձեր մտածածներն եմ անելու գամ, բայց իհարկե էլի գործով եմ գնում։ Ասորցի ներկայացումնել եմ խաղալու սեպտեմբերի վերջին, նորից հետ գամ Հայաստան։ Իհարկե չեմ խոստանում բոլորիդ հատ-հատ նվերներ բերեմ, բայց որպես նվեր մի հատ էլ ասորցի ներկայացումը Երևանի հանդիսատեսի համար կխաղամ։ Սեպտեմբերի 29-ին երեկոյան 7:30 Սունդուկյան թատրոնում։ Տեսեք, հա, ես հեռավոր Ամերիկայից գալու եմ, հասնեմ, նենց չլինի դուք 2 մետր տեղը չգաք։ Սիրով կսպասեմ ձեզ։